Քենդոն ոչ միայն մարտարվեստ է, այլև կյանքի փիլիսոփայություն։ Այն ուսուցանում է կարգապահություն, համառություն եւ հոգու ուժ։ Այսպիսի տպավորիչ ցուցադրական ելույթներով էլ մեկնարկեց Հայաստանի Դուքենդո Ֆեդերացիայի ամփոփիչ առաջնությունը։ Սա բացառիկ հնարավորություն է մարզիկների համար ցուցադրելու իրենց ուժը, պատրաստվածությունն ու աննկուն ոգին։ Քենդոյի մեծամասշտաբ մրցաշարը համախմբել էր Երևանի եւ մարզերի ավելի քան 600 ուժեղագույն մարզիկներին։ Միկասպորտային համալիրում առաջնության մասնակիցները տպավորեցին իրենց ելույթներով։ Մրցաշարին ներկա էր նաեւ հայտնի դերասան, մարզիկ եւ մարզիչ Գոր Վարդանյանը, որն իր խոսքերով ոգևորեց բոլոր մասնակիցներին։ Ի դեպ, Գոր Վարդանյանը տեղեկացրեց, որ ֆեդերացիայի սաները մասնակցել են նաեւ իր վերջին ֆիլմի նկարահանումներին։ Ինչևէ, Քենդո մրցաշարն անցկացվեց երկու մրցաձևերով՝ Boeing եւ Continuum։ Այստեղ գնահատվում են մասնակիցների արագաշարժությունն ու հմտությունները։ Առաջին իսկ միավորի դեպքում մենամարտը կանգնեցվում է տվյալ մարզիկին, միավոր է տրվում։ Եթե իհարկե հարվածը ճշգրիտ հարված է եւ տեխնիկական հնարք, որպես տեխնիկապես լավ հնարքով կատարված հարված է լինում։ Continuum մրցաձևը տարբերվում է Point մրցաձևից նրանով, որ Continuum մրցաձևը դա շարունակական ձևն է։ Երեխաները շարունակական մենամարտում են, այնքան ժամանակ, մինչև որևիցե մեկը տատամից դուրս չի գալիս կամ չթույլատրված ինչ-որ հնարք չի անում։ Մենամարտի տևողությունը 2 րոպե է, 2 րոպեի արդյունքում արդեն գրանցված միավորներով հաղթում է այն մարզիկը, որը առավել միավորներ է գրանցում։ Մրցույթին մասնակցության իրավունք են ստացել այն մարզիկները, որոնք տարվա ընթացքում ուղեգրային մրցումների փուլը հաղթահարել եւ բարձր հորիզոնականներ են նվաճել։ Ամեն տարիքային խումբ առանձին է ներկայացված, 7 տարեկաններից սկսած իրավունք ունեն մասնակցելու Հայաստանի առաջնությանը եւ 7-9 տարեկանները նարնջագույն գոտի եւ բարձր իրավունք ունեն մասնակցելու, այսինքն մոտ 2 տարվա, տարուկես եւ 2 տարի եւ ավել մարզվող երեխաներն են, որ իրավունք ունեն մասնակցելու Հայաստանի առաջնությանը, իսկ 10 տարեկանից սկսած արդեն մանուշակագույն գոտի եւ բարձր երեխաներն են մասնակցում։ Բոլոր տարիքային խմբերը առանձնացված են։ Դասակարգումները կատարվում են նաև քաշային կարգերով։ Փոքր մրցակիցների քաշային տարբերությունը մինչև 2 կիլոգրամ է, իսկ մեծերի դեպքում մինչև 5 կիլոգրամ։ Մասնակիցները հանդես են գալիս տարբեր կարգերում, ցուցադրելով բարձր տեխնիկա, ճկունություն եւ մարտական ոգի։ Նրանց ելույթները գնահատվում են պրոֆեսիոնալ ժյուրիի կողմից։ Շուտ չհանձնվենք, ընդհանրապես աշխատասեր լինել։ Միշտ երեզանքին ու շարժ։ Ամենակարևորը դիսցիպլինան։ Եկել եմ ստեմ մրցումների, որ պետք է point կտնեմ continue, դա իմ սպարինգի ձևերն են։ Continue շարունակական է, որ պետք է անընդհատ իրար կապենք, միավորներ հավաքենք։ The point-ն է միավորներ, որ ոնց ասեմ։ Ըստ արդեն արագության վրա է, ասես շատ ուժեղ կփել պետք է արագելնել։ Դե բոլորի նման է, եկել եմ ուղակի հաղթել։ Գոր Վարդանյանը նկատեց, այս երեխաների շարքերում են մեր հայրենիքի ապագա պաշտպանները։ Միջազգային Դուքենդո Ֆեդերացիայի նախագահը հավաստիացնում է, մարզչական կազմը մեծ աշխատանքներ է տանում երեխաների հետ հոգեպես եւ ֆիզիկապես ամուր ապագա զինվորներ պատրաստելու համար։ Սա Հայաստանի առաջնությունն է, այսօր որոշվելու է, թե 2024 թվականին Հայաստանի չեմպիոնները ովքեր են լինելու։ Այսքան բան, որ հետագայում արդեն մասնակցեն միջազգային մրցումներին։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանի խոսքով այսպիսի միջոցառումները ցույց են տալիս, որ մարտարվեստները Հայաստանում ունեն մեծ ապագա եւ շարունակում են համախմբել մարզասերներին մեկ ընդհանուր նպատակի շուրջ՝ զարգացնել ֆիզիկական եւ հոգեվոր ուժը։ Պետական աջակցություն ցուցաբերում են իհարկե 36 ֆեդերացիայի, նրանց ովքեր կամ օլիմպիական մարզաձևերի անդամեն, օլիմպիական խաղերի անդամեն կամ օլիմպիական ընտանիքի անդամեն։ Դուքենդոն դրանց ծավիմ չէ, բայց միևնույն է, մենք անընդհատ աշխատում ենք, փորձում ենք համագործակցել, ի վերջո այնտեղ որտեղ կա սպորտ անունը, ուրեմն մերն է, բոլորինս է, նորից եմ ասում, դրա ազդակները շատ են, առողջ սերունդ, առողջ բալիկներ, ովքեր հետո կդառնան մեր երկրի պիտանի քաղաքացիներ։ Հաղթողները ֆեդերացիայի կողմից պարգևատրվեցին մեդալներով եւ պատվոգրերով։ Մրցաշարը եւս մեկ անգամ ապացուցեց, որ Դուքենդոն Հայաստանում ունի ամուր հիմքեր։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյոս, Ազատ Լուրեր։